They're not gonna look for discussing. Ortniar, der mer Jesus Christos amen. Hayr mer vor herginus es, surf yegitsi anunko. Yegese arkayutyunko, yegitsin gamko, vorbes herginus yev herkvi. Ez hats mer hanabasor dur mez aysor, yev tog mez es bardis mer, vorbes yev mek togunk merots bardabanats. Եմ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգիազ մեզի չարեմ, զիկոյ արկայություն և զորություն և բարգ Հավիդյանս Հավիդենից, ամեն։ Իմաստություն, որ Հիսուս, դուր մեզ իմաստություն, ըս բարի սորհել և խոսել և կործել առաջիկո ամենայն ժամ, իչար խորհրդոց, իպանից և իգործոց բրգիազ մեզ, Եվ ողորմիա քո արարածոց եւ մեզ բազմամեղածս։ Ամեն։ Եկեք մեր աղոթքը շարունակենք 46-րդ Սամոսով. Ասված է մեր աբավենն ու զորությունը, նեղությանց մեջ շուտով հասնող օգնականը։ Հետևաբար մենք չենք վախնար, նույնիսկ եթե աշխարհը սարսի եւ լեռները հինան զովերուն խորը, նույնիսկ եթե ալիքները շարաչեն ու բրբրին, Եվ լերները թողան անոնց կատաղուտենեն։ Ամենակալ Տերը մեզի հետ է, մեր հայրերուն ասվածը մեր ավաստանն է։ Եկեք տեսեք տիրոջ գործերը, զարմանահրաշ գործերը, որ անգնե երկրի վրա։ Աշխարի չորս անգյուններուն պատերազմները կթատրեցնե, աղեղները կկոտրե, նիզակները կպշրե, և վահանները գրագով կայրե։ Թատրեցուցեք ձեր գրիպները, Եվ ջանցեք դե ես եմ ասվածը, ես է որ գիշխեմ ազգերուն, ես կդիրեմ աշխարին, ամենակալ Տերը մեզի հետ է, մեր հայրերուն ասվածը մեր ավաստանն է, ամեն։ Եվ այս հույսով և այս վստահությամբ եկեք մեր աղոթքը բարձրացնենք Արաստված, և փարթանք իրեն այն մեծամեծ գործերուն համար, որ մինչև այսօր կգադարե ու դակամին պիտի գադարե, այն զարմանահրաշ գործերը, որ անհասանելի և անըմբռնելի է մարդկության մտքին համար, բայց Տերը դակամին կգործե ու պիտի գործե, փառք տանք Աստուծո, մեր շնորհակալությունը և երախտագիտությունը հայտնենք Աստուծո, ու մանավանդ խնդրենք իր մեջ, որ ինք առաջնորդ է մեր քայլերը, իր ողորմությամբ և կտությամբ նայի մեզ մեր յուրաքանչյուրին, որպեսի մեզ արժանի ընե այն երկնքի արքայության, որ պատրաստած էինք։ Եկեք մեր աղոթներու մեջ նաև հիշենք բոլոր այն բարակաները, որոնք այսօր խավարի մեջ են, հիշենք, որ Աստծո լույսը ծագի անոնց վրա, մեր աղոթներու մեջ հիշենք բոլոր ընտանիքները, որոնք Աստծո մեջ հերույ են, թող Աստծո ձայնը լսելի դառնա անոնց մեջ։ Աղոթենք բոլոր անոնց համար, որոնք մխիտարության գարիք ունին, թող որ Սուրբ Հոգին ինք անսպար մխիտարության մխիտարե զերենք։ Եվ աղոթենք աշխարհիս խաղաղության համար, աղոթենք մարդկության խաղաղության համար, երիտասարդաց մտքի լուսավորության համար, չարեն բահելու, մեզ թող ինք առաջնորդե, ինչպես առաջնորդեց ամբողջ ժողովուրդը, Եգիպտոսի ելքեն մինչև խոստացված երկիր։ Yeah.
Ամբողջ ժողովուրդ մա առաջնորդեցիր, ազատագրելով զիրենք Եգիպտոսից դրգութենեն, անապատային թափառումներեն, մինչև հասնելով խոստացված երկիր։ Նույնպես այն մեզ առաջնորդ է, որպեսզի հասնենք այն խոստացված երկիրը, որ հավիտենական կյանքն է։ Թույն մեր քայլերը առաջնորդ է, որովհետև ամենօրյա կյանքի մեջ ունենք դժվարություններ, նեղություններ, հաջող շփոթներ, դասկացներ, վախեր, անորոշություններ։ Այդ բոլորը թող որ արգելք չլան, որ մեր ամբողջ ճանապարհորդությունը ընդհատվի։ Այլ ընդհակառակը, ինչպես Սամոս 2-ում գսե, որքան ալիքները բարձր լան, մեզ չեն սարսափեցներ, որովհետև քեզ ունինք իբրև մեզի պաշտպան, օգնական ու ապաստան, որովհետև թուն ես մեր վեմը, մեր զորությունը, մեր օգնականը, մեր նեղության մեջ։ Ուստի գաղոթենք և կխնդրենք ես մեով երկնավոր Հայր, որ թուն մեր քայլերը առաջնորդ ես։ Թուն մեզ առաջնորդ ես քո ողորմությամբդ և կտությամբդ։ Եվ առավել ևս քեզ մեկը խնդրենք, որ հիշես բոլոր այն բարակաները, որոնք տագավին քեզ մեր հերույը։ Ու մանավանդ շնորհակալություն կհայտնենք այն մեծ գործերուն համար, որ թուն կատարես մարդկային կյանքի մեջ, որովհետև ճշմարիտ է այն խոսքը, որը սիր մարգարեին. ես մեղավորին մահը չեմ ուզեր, այլ անորդարձը և բրկությունը։ Եվ այսօր այնպիսի բաներ կպատահին, ուր մարդիկ առիթ ունին դարձի գալու, ուր այնպես մը կգործես մարդոց կյանքի մեջ, որ իրենց սրտերը փափկանան, քուսերը փնտրեն ու կտնեն ու այդ վայելք ունենան։ Բայց դագավին կան շատեր, որոնք հերու են քեզ մե, կաղոթենք անոնց համար, որ քու ճշմարիտ լույսը ծակեցնես, լուսավորես իրենց մտքերը, սրտերը, հոգիները, որպեսզի քեզի վերադառնան։ Այս առիթով հիշե բոլոր այն բարակաները, որոնք աղոտ կխնդրեն, որոնք բժշկություն կպնդրեն, մխիթարություն կուզեն, ընդանեկան սերմիություն կպապակին, երիտասարդներուն իմաստություն կուզեն։ Միայն թուն կրնաս այդ բոլորը տալ, անսակարգ, միայն թուն կրնաս այդ բոլորը տալ արադորեն, որովհետև քեզի հայտնի են մեր պետքերն ու կարիքները, ով երկնավոր Այր։ Հիշե մեր աղոթները, լսե մեզ, խոնարեցուր քո ականջդ, և քո հայրական սիրովդ և հոգածությամբդ նայիր մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ մենք միշտ պիտի բարավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, որդի և Հոգի Սուրբ, այժմ են մինչև հավիտյանս։ Ամեն։
Արի երեգոց եսի։ Շարնագելու մեր Երեմիայի մարգարեության սերտողությունը, հասած ենք արդեն 16-րդ գլուխ, որում վերնակիր դրված է Աստուծո կամքը Երեմիայի մարգարեի կյանքին համար։ Բայց նախն այս հատվածին անցնելը, եթե երբեք բամը անգամ ևս վերակառնենք եւ տեսնենք, թե նախորդող հատված ինչպես կավարտեր իր խոսքը, քեզ փրկելու եւ ազատելու համար ես քեզի հետ եմ կխոստանա դերը Երեմիային։ Եվ այդ խոստումին կհաջորդի հետեւյալը. «Դիրոջ խոսքը ինձ եղավ ասելով. Քեզի համար գին մի առներ, այստեղ դղակներ ու աղջիկներ մի ունենար, որովհետև այստեղ ծնած դղակներն ու աղջիկներուն համար եւ այս երկրի մեջ ծանող ծնանող մայրերուն ու հայրերուն համար դերը այսպես կսե. Անոնք մահարիտ հիվանդություններով պիտի մեռնին, անոնց համար սուկ պիտի չբռնվի ու անոնք պիտի չթաղվին, երկրի երեսին վրա աղբի պես պիտի ըլլան, սուրով սովով պիտի հատնին, անոնց թիակները երկնքի թռչուններուն եւ երկրի քազաներուն գերագուր պիտի ըլլան. Քանզի դերը այսպես կսե. Սուկի տուն մի մտներ, լալու մի երթար, անոնց համար մի ողբար, որովհետև այս ժողովուրդեն վերցուցի իմ խաղաղությունս, ողորմությունս եւ քթությունս. Այս երկրի մեծերն ու բզդիկները պիտի մեռնին եւ պիտի չթաղվին, անոնց համար սուկ պիտի չնեն, իրենց մարմիններուն վրա գոտրածներ պիտի չնեն, անոնց համար իրենց մազերը պիտի չպետեն, մերելի վրայով մխիթարության համար սուկի հաց պիտի չփաժնեն, անոնց հայրերուն ու մայրերուն համար մխիթարության բաժակը անոնց պիտի չխմցնեն, գոչունքի տունալ մի մտներ, որ անոնց հետ նստիս ուտելու եւ խմելու համար, որովհետեւ զորքերու դերը Իսրայելին ասված այսպես կսե. Ահա ես այստեղ եմ, ձեր աչքին առջև եմ ու ձեր օրերուն մեջ են ծնծության ցայնը եւ ուրախության ցայնը, փեսային ցայն ու հարսին ցայնը պիտի թատրեցնեմ. Ու երբ այս բոլոր խոսքերը այս ժողովրդին ասես եւ անոնք քեզի հարցնեն, ինչու համար դերը բոլոր այս մեծ ճարիքին վրա խոսեցավ, ու ինչ է մեր անօրենությունն ու մեր մեղքը, որ մեր դերաստուծուն թեմ կործերենք, այն ադեն անոնց ասե. Որովհետեւ ձեր հայրերը զիս թողուցին գսե դերը եւ ուրիշ ասվածներու յետևեքացին, անոնց ծարայություններին եւ անոնց երկրպագություններին զիս թողուցին ու իմ օրենքս չպահեցին, եւ թուք ձեր հայրերեն ավելի չարություններիկ ինձի մտիկ չնելով, ձեզ մի ամեն մեկը իր չար սրդին գամագորությանը յետևեն քնած, ես ալ այս երկրի երեսեն ձեզ պիտի փոխադրեմ այնպիսի երկիրը, որ չեք ճանչնար ոչ թուք, ոչ ալ ձեր հայրերը, ու հոն ցերեք ու քիշեր օդար ասվածներու ծարայություն պիտի ենեք, որովհետև ցեզի ողորմություն պիտի չնեմ։ Անգեզ ասած գարթալու ժամանակ արդեն իսկ սարսուրմն է, որ գանցնի մեջդ։ Երբ որ գարթաս, բնական երբ որ գարթաս, դագամին չես ապրած վիճակը, ինքնին արդեն ներգայացման եղանակը ահավոր վիճակն է, որ մեզի կներգայացնի։ Բայց երբ որ գուզեն վելուծել եւ սկսին հարցում հարցնել հետեւյալը, թե արդյոք այս հատվածը, որ մենք այսօր կսերդենք, ինչպես նախապես բոլոր հատվածներու բարակային, մեզի ինչ ունի ասելիք, մեզի ինչ ունի փոխանցել, եւ անոր համար եթե կնշմարեք, մնայուն նույն հարցումը կհարցվի ամեն երեկոյի, երբ որ այստեղ կհանդիպենք, արդյոք բարձավես կսերդենք իմը դիունենալով որոշ դեղեցություն քաղելով, թե անցյալին ինչ դեղ ունեցած է, անցյալին ասված ինչպիսի պատկամներ փոխանցած է, եւ կամ այս պատկամներում մեջ նաեւ այսօրալ դերը իր պատկամը ունի փոխանցելիք մեզ մե յուրաքանչյուրին։ Որքանալ մենք կսենք ճիշտ է, որ լրումն օրինացի է մարգարեից, «Թու ես Քրիստոս ասված բրգիչ մեր»։ Որ կնշանակի անցյալին ասված փոխանցված պատկամները, մարգարեությունները եւ օրենքները իրենց լրումը կդան Հիսուս Քրիստոսի մեջ։ Ինչ որ անցյալին քրված էր, գադարվեցավ Հիսուս Քրիստոսով։ Եվ ուքան քեդեգալ հարցումը հարցնելու, եթե անցյալին ըսվածները, պատկամները, որ փոխանցված էին, լրումը կդան Հիսուս Քրիստոսի մեջ,
Aba այսօր ինչու գսերդենք մենք այս գիրքը։ Եթե Երեմիայի մարգարեությունը եւ անոր մեջ եղած մարգարեությունները արդեն իսկ կատարվեցան, օրինակ, այս ժողովուրդը գոդորվեցավ, այս ժողովուրդը քերի դարվեցավ, եւ անոր մեջ եղած պատկանները կատարվեցան, օրինակ, եթե փրկության պատկաններ, իրենք ազատագրվեցան Բաբելոնեն, եթե Քրիստոսի հետ կապված փրկության ծրագիրն է, ահավասի Քրիստոսով ալ կատարվեցավ։ Բայց այսօր մենք ինչ է, որ երբ որ գգարթանք, ինչ ունինք քաղելիք այս պատկանները։ Որովհետև սիրելիներ, այսօր ալ երբ որ ուսումնասիրենք մեր կյանքը, այսօր ալ երբ որ ուսումնասիրենք մեր թրվածքը, մեր ընկերության թրվածքը, մեր մտածելակերպը, մեր փող հարաբերությունները, մարդ-մարդ փող հարաբերությունը, այսօրվա ամբողջ աշխարհի թրվածքը, հոգչեթե ինչ ցամաքամասի վրա կգտնվինք, արդյոք համեմատական մը գրնանք անել, դեսնելու համար թե նմանօրինակ կյանք մնե, որ մենք կապրինք։ Այլ խոսքով, օդար ասվածներու յետևե երթալու, այլ խոսքով, մենք մեզ հերացնելու աստուծո քութեն, աստուծո ողորմութեն են եւ աստուծո խաղաղութեն են, որտեւ երբ որ մարդ արարածը հերույ է աստուծո քութեն, ողորմութեն են եւ խաղաղութեն են, ուրիշ բան չսված, չսպասվիր մարդուն համար, եթե ոչ գոդորած։ Եվ եթե մենք այսօր մենք կապրին այնպիսի ժամանակահատվածի մեջ, ուր ամբագաս են լուրերը պատերազմներու, ուր ամբագաս են պատերազմները, եւ ոչ թե միայն լուրերը, այլ նաեւ պատերազմները, եւ գիտեսեք ինչ է տարբերությունը, որտեւ Քրիստոս երկու արդարայություններն ալ կունենա, բիդի լսեք պատերազմներ եւ պատերազմներու լուրեր, որ կնշայեն կամ մենք պատերազմի մեջ ենք, եւ կամ մենք հերվենք լսենք պատերազմներու լուրեր։ Այսօր երբ որ մենք լուրերը կբանանք, գա հատվածը, որ խոսի լավ բանի մասին, չգա, անգեզը լանու համար չգա, չգա։ Եվ եթե երբեք 1%-ով գա, ապա գնշայի 99%-ը միայն կխոսի արևանքումի, փռնապարության, իրավունքներու զրկման, այլ անտագության, այլ խոսքով այն ինչ որ գարցեք հատուկ է միայն մարդ արարածին։ Եվ եթե երբեք այսօր լսեցիք, ինչ որ երեք պատահածեր, միջին արևելքի մեջ Քամեշլիի շրջան, երբ որ վարդապետի մը կսպաննեն, վարդապետին հայրը կսպաննեն, եւ այս սպանություն հասկացողություն նախ ինքնին, եւ դակավին չհաշված այդ ամեն երևույթները, որոնց մեջ կապրի այսօր մարդկությունը, եւ մենք ուքան գսելու համար բնական երևույթներ են, եւ ուքան գսելու համար այսպես եղած է այսօր մարդկության հասկացողությունը, այս է այսօր մարդկության մտածելակերպը, եւ կփորձենք մենք մեզ արդարացնել լսելու համար, նորացեվությունն է այս, 21-րդ հարու մտածողությունն է այս, այսպես կմտածի այսօրվան երդասարդը, այսպես կմտածի այսօրվան գիտությունը, եւ կփորձենք մենք մեզ ինչն էլ քողարգել ծևում, մենք մեզ տնել մատի ետևով, եւ չխոսիլ այդ վերկերուն մասին, չխոսիլ այսօր այդ ընկերության ցավերուն ու դարաբանկներուն մասին, եւ ներկայացնել ամենիցը, որ ամեն ինչ վարդակույն է, բայց երբ որ հարվածը գուկա, երբ որ փոթորիկը կպճե, երբ որ ալիքները կզարնվին, ահա այնադեն է, որ գերեվի, որու դունը ուր շինված է, ահա այնադեն է, որ գերեվի, որ մեր հավատքի դունը ուր է, եւ այն էր, որ Քրիստոս կսեր։ Ո՞վ է այն մարդը երանելի, որ իր դունը գշինե ժայռի վրա, որպես երբ որ ալիքները զարնվին, հովերը փչեն, դունը մնա գանքուն, եւ վայ այն մարդուն, որուն դունը շինված է ավազի վրա, ալիքները զարնվին, երկու դուներուն ալ ալիքները պիտի զարնվին, այնպես չգարձեք, որ ժայռի վրա շինված դունը ալիքը պիտի չտեսնե։ Բայց ճիշտ հոն է երևույթը, ինչպես որ այսօրան Սամոս 2-ում գսե, որքան ալ բարձրլան այդ ալիքները, շարաչունները, մենք չենք վախնար, ինչու, որովհետև գիտենք, որ դուն ես մեր ապաստանը, դուն ես մեր վեմը, մեր օգնականը, մեր նեղության օրերում։ Եվ այդ վստահությամբ ճամփա ելա նաև Երեմիա մարգարեն 5։ Արդյոք նույն վստահությամբ մենք ճամփակել ենք այնպես, ինչպես Երեմիա մարգարեն 5 ելավ։ Նույն վստահությունը ունենք Աստծո հետ, նաև ինչու՞ չէի պահանջել արդին վիճելու, Աստծո նաև հարցնելու ինչ է կուգամ կդինձի համար։ Ցույց տուր ինձի, ինչու են այս նեղություններն ու դժվարությունները, որում մեջ են ես կանցնիմ։ Երեմիան հարցուց, եւ դերը պատասխանեց։
Եվ սական գսի Ահավասին անգամ եւս կպատրաստե Երեմիան եւ գսի Երեմիա քեզի համար ոչ գին ար քեզի համար ոչ ալ երեխաներ ունեցիր ինչ ուր այս դեղի մեջ ինչու որտեւ այս դեղի մեջ դրանքներն ու աղջիկները պիտի գոդորվին որտեւ այս դեղի մեջ ոչ թե միայն պիտի գոդորվին այլ նաեւ թաղող պիտի չլա այդպես պիտի մնան թիակները ահա որ պատկեր մնե որ կգծե մեզի եւ գսկսին բամը հարց տալու ճիշտ հոսե խոցելի հաճախ Անոնց համար, որոնք ընդհանուր պատկերը չեն գրնար տեսնել Աստվածաշունչին։ Եվ ընդհանուր պատկերը սելով գնշագի Աստծո պատրաստած պրկության ծրագիրը։ Եվ հիմա պիտի հարցնենք, արդյոք ինչպես տեսնել այս գոդորածի մեջ Աստծո պատրաստած պրկության ծրագիրը։ Ինչի մեջ գերեւի Աստծո պատրաստած պրկության ծրագիրը։ Գոդորածը սելով գնշագի պրկություն է։ Բայց տեսեք ինչ կսե Երեմիային։ Այս բոլորը գնա ասե ժողովրդին, որ այսպես պիտի պատահի։ Եթե հանգարց պատահեցավ, այս ժողովրդի մեջ են հարցում հարցնող եղավ, ասելու համար թե ինչու կպատահեն այս բոլորը, իրենց պատասխանը այնադեն։ Ինչ դուր պատասխան, ձեր հայրերուն ըրած անօրենությանը համար, եւ հիմա մի տեսեք, մեր հայրերը անօրենություն ունին ըրին, մենք գրենք անոնց հետևանքը, գսե ոչ, դու պիտի չգրեք ձեր հայրերուն անօրենության հետևանքը, այլ հավա ինչու, որովհետեւ ոչ թե միայն ձեր հայրերը անօրենություն ըրին, Այդ դուք ձեր հայրերուն անօրենությունը գտնաբատկեցիք, եւ դուք առավել եւս չարության մեջ եղաք, փողանակ անդրադառնալու, զղջալու, աբաշխարելու եւ չնելու այն նույն սխալը, ինչ որ ձեր հայրերը ըրին, դուք ընդհակառակը գտնաբատկեցիք ձեր այդ հայրերուն ըրած սխալը, եւ հիմա դուք կգսեք ինչու՞ կպատային այս գոդորածները։ Եվ հիմա գսեք ու՞չ ուր է Տեր Աստվածը։ Գսեք ուր է եկել, որ ես ձեզ գմխիտարեի։ Ուրեք է, որ ես ես գարաշնորթեի։ Մորցակ կսե դուք ինչպես Եգիպտոս են դուրս եկաք։ 400 տարի է ավելի ստրուգ էի կսայ երկրի մեջ։ Ո՞նց ես ազատագրեց։ Եվ ճիշտ ո՞ս է սակայն ցավոք սրդի մարդուն աբերախտ ըլլալու վիճակը, որ շատ շուտով կմորնա իր անցյալը։ Շատ շուտով կմորնա իր ցավերն ու դարաբանքները։ Եվ կարծեք դե դարօրինակ ծեվո պետք է որ մարդը միշտ մնայուն ցավի ու դարավանքի մեջ ըլլա, որբեսի անդրադառնա, որբեսի քիտակցի, թե գարիք ունի օգնականի։ Եվ հիմա մենք ասի ինչ դրամապանություն է։ Ասի ինչ դրամապանություն է։ Ուրեմն պետք է ես ցավի ու դարավանքի մեջ ըլլամ, որբեսի զասված հիշեմ։ Բայց ցավոք սա դե այդ է վիճակը։ Որտեղ մարդ արարած կոչվածը բարմը օգտագործի Աստվածաշունչը։ Դուք կսեց ձեր չարության գամագորության պատճառով մարդ արարած գամագոր է, գամագոր։ Եվ գամագոր, գիտեք ինչ կնշանակի գամագորություն։ Կմահաճ, անդարբեր, կարևորություն չի դար։ Ձուր է կնշանակի, ձուր։ Ձուր է մարդ արարածը։ Եվ ատոր համար դերը ամեն անգամ կսե գանուխին ելա ես եւ ցեզի խոսեցա այս բոլորի մասին, եւ դուք ականջ չդդիք։ Ինչու որովհետեւ դուք ըրիք այն ինչ որ ձեր հայրերը գնային։ Եվ ինչ ասիք, ասիք մեր հայրերը այսպես ապրեցան, մենք ալ կուզենք այսպես ապրել։ Եվ գտելատրի մարգարեին գսե Երեմիա, քեզի համար ոչ գին ար, ոչ ալ երեխաներ ունեցիր։ Ինչու չունենա հարցում։ Ինչն է արդյոք պատճառը։ Եվ որբեսի նաև հատվածը մեզի օգնած ըլլա։ Թե միտք բանին ի՞նչն էր, որ դեր այսպեսի պատկան մկուտա։ Որևէ ամիջավես սկսեն, չէ՞։ Չէ՞ որ դերը սապ աջեցեք, շացեք երկիրը լերուցեք, անոր դիրեցեք, ամիջավես կմեջ բերենք ծննդոց գիրքեն, բայց նաև ուրիշ հատվածներ ունենք, որ գոգտեն մեզի հասկանալու այս հատվածը։ Ինչու չամուսնանա, ինչու երեխաներ չունենա։ Երբ որ Քրիստոսի խոսքերը մենք կմեջ բերենք, ավետարաններու գոմե մեզի դրված փոխանցված, երբ որ Քրիստոս գսե, երբ որ գխոսի վերջի ժամանակներու մասին եւ գսե, Վայ այն օրերուն, որոնց հղի գիներուն, վայ այն օրերուն ըստընդուներուն, գապտվող գիներուն, ինչու՞։ Որտեղ էս իրենց փախստի օրը ինչպես փախչին իրենք։ Իրենք փախչին կամ իրենց այդ այդ երեխան։ Իրենք փախչին կամ իրենց այդ հղության վիճակի մեջ եղած այդ երեխան, որ միտքվանին ի՞նչն է։ Ոչ թե գնշանակի մի ամուսնանար, ոչ թե գնշանակի երեխան մի ունենար, այլ գնշանակի արավել եւս մտածե ինչի մասին։ Հոգիիդ փրկության մասին։ Ոս առակյալ գսե օրերը չարեն։
Եկանի կորերը չարեն, մտածեցեք կսե ձեր հոգիներու պրգության, ոդև այն ինչ, որ մենք կավվածություն գունենանք, անոնք գրնան բատճար ըլլալ, ձևոմը արգել կանդիսանալ, որ մենք չգարենանք ամպողջությապ մտածել ինչի մասին, մեր հոգիի պրգության մասին. Ոդև այնքան ասպաղեմ երեխաներովս, այնքան ասպաղեմ դունով, դեղով, գնոչմով, այս ինչով և ադինչով, մտահոգություններով, վճարումներով, ծրակիրներով, որքան ժամանակ ունի մտածելու հոգի սպրկության մասին, ոդև այսօր կիշեր գկնանան վաղ առավոտ գրնամ չարտնալ ես, երբ ուկան բժիշները գսեն ստրես են մերավ, սիրտը կեցավ, չէի կիդեր, որ հանգարդ սիրտը գրնա գենալ, ոդև մենք այնպես մգգարձենք, երբ որ ծնածենք, ուրեմը սիրտը հավետ պետք է դրոպե, մենք այնպես մգգարձենք, երբ որ ծնածենք, ուրեմը պետք է միշտ ապրինք, այդպես մգգարձենք մենք հաճախ, մինչև այլանե, որ մահկա է մեր թուրը զարնե և եսե կիտեզ ինչ պարիգամ, ինչ, ժամանակը տասա բիդի մեկնիս աս աշխարեն, պերանը տխեր պած, որ պերանը տխեր պանալու մասին է խոսկը, հապա ինչ են այն բոլոր մարդիկը, որ գիշերը կգնանան առավոտում չեն արտնար, ինչներ անոնց մեղքը, որ սանգրը չայն մեզի գուտա արիտը մտածելու, որ մեր գյանքերը մնայուն չեն, և անոր ամա Սամոս երկուն ինչ կսորվեցն է մեզի, մարդուս գյանքը գսե կհամրվի մատի վրա, մարդուն գյանքը գնմանի ծաղիգի, այսօր կա վաղը գնան ոչնչանան չգա, և այդ բոլորը նգատի արած Երեմիա, քու գյանքըդ օրինակ դարձուր ժողովրդին, քեզի համար գին մի առներ, երեխաներ մի ունենար, ոդև քալիկ օրերը, որ արիտը լան քեզի ինչի, զղջումի աբաշխարության, անդրադարձի գիտակցության, մտածելու հոգիի պրգության, ոդև եթե եպեք այս գիշեր ավարդն է, վերջին օրն է այսօր իմ կյանքիս, վաղ առավոտ այլևս աչքերս ուրիշ դեղ կփանամ, ես ինչ ունիմ հաշիվ դալիք, բայց ով ասավ հաշվետվության արձկը, քեզի ով ասավ, որ հաշիվ դիտաս, տեսեք, և այսպես մենք մեզ գմխիտարենք հաճախ, և այսպես մենք մեզ գխապենք հաճախ, կսե ոչ ոք ձեզ տող չխապե, ոչ ոք տող ձեզ չխապե, այս ճշմարտությունները, որ կփոխանցվին, հեկյատներ չեն, հեկյատներ չեն, այս ճշմարտություններ են, որ կնմանին Երանի այն մարդուն, որ այս խոսքերս կլսե և կգործադրե, կնմանի այն մարդուն, որ իր դունը կշինե ժայրի վրա, սիրելներ ալիքները պիտի զարնվին, եթե այսօր չզարնվի, վաղը պիտի զարնվի, օր մալիկը պիտի կա իմ դանս, փոթորիկը պիտի փչե, եւ փոթորիկը պիտի չփչե, եւ որ կփչե պիտի չսե, չէ մեկ վար գն այս դունը այսինչին դունն է, չթփնան գանոր, չէ այդպես պիտի չսե, եւ որ լերները փրընգեցան, գրագը չսավ, այսինչը այսինչին դունն է, չթփչիմ, չէ, որու որ հասավ լապեց, գնշանակ է Երեմիա, թունք ու անցը օրինակ դարձուր, որպեսի մարդիկը տեսնելով, եթե հարց տան քեզի, դարիքը դե պետք է ամուսնանաս, ինչու չես ամուսնանալ, դարիքը դե որ ամուսնանաս երեխաներ ունենաս, ինչու չես ունենալ, որպեսի պատասխանես և ասես դերը այսպես սա, բայց ինչն է նպատակը, որ դերը քեզի այսպես սա, եւ հանկարծ հիմա այնպես չառնեք, որ Երեմիայի մեջ ասված է միամուսնանալ, ուրեմն մենք գալ ելենք և քաչալենք սիրով միամուսնանալ, տեսեք միտք պանին մենք փորձենք առնել, միտք պանին, եթե այսօր նույնիսկ ամուսնանանք սիրելուներ, այսօր նույնիսկ եթե գպապակինք ընտանիք կազմել սիրելուներ, Բողոս Արաքյալը գսի այսպես, գպապակիմ, որ անզբաղ մտքով ծառայեք Աստուծո, կուզեք ամուսնանալ, գպապակիք ամուսնանալ, շատ աղեք, բայմանով Քրիստոսով ամուսնանալու, Քրիստոսի հավատացողին, երկրորդ փափակս է գսե, որ անզբաղ մտքով դիրոջ ծառայեք. Եվ ինչպես օգիչ առաջ ասվեցավ, այնքան մեր մտքերը գզբաղին, զբաղ կմնան, եւ եթե հարց տամ հաճախ, որ ինչու չենք կրնարները, գիտեք ինչ է պատասխանը, ժամանակ չունինք, ինչի ժամանակ չունինք, աղոթելու ժամանակ չունինք, մեր հոգիի պրգության մասին մտածելու ժամանակ չունինք, ինչու ինչ կնենք,
Այնքանը զբաղ ենք գործերով, վճարումներով, ծրակիներով, ասինչներով, ադինչներով, դագավին չսելու համար ցավերով եւ ժամանակ չունենք մտածելու մեր հոգեի բրկության մասին։ Ամբողջ նվադակ հետևաբար Աստծո այդ է, որ մտածեցեք ձեր հոգիներու բրկության մասին, որտեւ այդ հոգին հաշիվ ունի տալիք, ինչպես ժողովողին միտեսե, ամեն մարդ անխդիր, ամեն մարդ իր ըրածին համար հաշիվ պիտի տա։ Հաշիվ պիտի տա։ Մենք ուզենք կամ չուզենք սիրելիներ, ընդունենք կամ չընդունենք, այսօր այլ մարդը դուն գերտա գնոջը հաշիվ կուտա, գինը գերտա այլ մարդուն հաշիվ կուտա, երեխաներ դպրոցենք ու կան հաշիվ կուտան։ Ինչ իր այսօր, ինչու իր այսօր, այսպես պետք է ներ, ինչու չիր այսօր հաշիվ կուտա։ Մենք եթե պաշտոնյաներ ենք, մեծը դանու դիրոջ հաշիվ կուտա, մենեջերը դանու դիրոջ, գործադիրոջ հաշիվ կուտա, հաշիվ կուտան չէ։ Այսօր երբ որ դատարան գերտան հաշիվ կուտան չէ։ Եթե մարդկային աս հաշվետվության հասկացողությունը եթե գա, ինչու կուզենք մերժել Աստծո հետ եղած այդ հաշվետվությունը։ Եվ անոր համար Քրիստոս Աստծո արկայությունը նման ցույց ինչի՞ հաշվետվության։ Դուր ըս հաշիվ դնդեսության քո ինչ ըլիր։ Ինձ մի պատճառապանել, երեխաներ ունեցա, երեխաներ պետք է տասյարակեի, ժամանակ չունեի, ծրակիներ ունեի, գործադեղ պիտի փանայի, մեկ դունը չփավեց, երկրորդ դունը պիտի առնեի, մի պատճառապանել, մի պատճառապաներ, դերը պիտիսե ինչ իր այս հոգին, որ ես քեզի տվի։ Պատասխանատու ենք այս հոգին համար, սիրելիներ, որտեվ այս հոգին մերը չէ, որտեվ ստեղծագործության պատմության այսպես կներկայացնե, եւ ասված մարդուն ռնգունքներեն փչեց գենտանության շունչ, եւ մարդ եղավ գենտանի հոգի։ Աստծո գոմե դրված հոգի է, եվ այդ հոգին ետ պիտի պահանջվի։ Եվ անոր համար երբ որ մեկը գնընջե, ինչ կսենք, հոգին ավանդեց, գնշային ետ վերաթարցուց, ետ վերաթարցավ, որուն անոր ուրգե որ դրված էր, ղրգված էր, շնորհված էր, այդ կյանքը պարգևված էր։ Եվ ահասիկ այս հասկացության մեջ է, որ դերը Երեմյան օգտագործելով, եվ եթե մենք հարց տանք այսօր պատգամի նվադակը ինչ է մեզի համար, մեկ նախատասությամբ, այնպես չապրինք, որ հանգարց մորնանք մեր հոգիները։ Ինչպես ընենք, որ մեր հոգիները, երբ որ կա ժամանակը, պատրաստ ըլլանք երթալու։ Հիմա դեր գանուխ է երթալու, գանուխ չկա, գանուխի հարց չկա։ Եվ Աստուծո համար Քրիստոս կսե, միշտ արթուն եւ պատրաստ եղեք, որովհետեւ քողի պես է, եթե դանու դերը գիտնար, թե քողը երբ պիտի գա, արթուն կհսկեր, արթուն կհսկեր։ Եվ այսօր այնքան դարված ենք ինչ-ինչ վիճակներով, որ հաճախ գհոգնինք, հոգնած ենք եւ գուզենք քնանալ, ոչ թե ֆիզիկապես քնանալ, այն նաև հոգիով քնանալ, թմրի։ Եվ այդ թմրության բաղուն է, որ գոգտագործե չար արիթը, որպեսի մեզ մոլորեցնե։ Այդ թմրության բաղն է նաև հաճախ, որ գնմանինք նաև դասուկույսերում, որ պեսան հանգարծ կուկա, եւ անոնք քնացած վիճակի մեջ գարտնան ինչ տեսնեն, հավելյալ ցետ չունին պեսան թիմավորելու համար։ Եթե ասեք այս բանը, երբ որ գահասկնամ, այս անգամ ոչ թե ես կսարսափեցնե ընդհակառակը, արիդ կուտա արավել եւս մտածելու, ինչ ընեմ, որպեսի արթուն եւ պատրաստ լամ դիրոջ կալուստին։ Ինչ ընեմ, որ արթուն եւ պատրաստ լամ, որպեսի մտածեմ քիչիկ մ ավելի հոգիս բրկության մասին։ Որտե ժողովրդային արածը իզուր դեղ չէ, որ գսե այսօր գաս, վաղը չգաս։ Ժողովրդային արածը գսե այսօր գաս, վաղը չգաս։ Հանգարձ այնպես մի ասեք, 49 տարի եւ երկաս տակավին, այո գրնա այսօր վերջին օրերը։ Ինչպես որ մեծահարուս անմիտը, շտեմարաններս պիտի ընդարձակեմ, որտեւ հարստությունը շատ սավ, եւ գսե դերը սավ իրեն, ով անմիտ այս գիշեր տակավին
Արավոտը չլուսցած այս գիշեր հոգիդ քեզ մեն պիտի առնեմ։ Այս երևույթը չի սարսափեցնել մեզ, գսարսափեցնի անոնց, որոնք պատրաստ չեն, բայց անոնք, որոնք պատրաստ են ընդհակառակը, ոս արակյալի բարերը գիշենք, որ գսե ինչ փափակ ունիմ Քրիստոսի հետ լալ, պատրաստ եմ Քրիստոսի հետ լալու, կպատրաստվիմ Քրիստոսի հետ լալու, եւ երանի անոնց, որոնք կպատրաստվին Քրիստոսի հետ լալու, ոդեւ իրենց համար ինչ է ադիկա, երանության վիճակ, հարսանիք, եւ ադորամարան Երեմիային գուկա եւ գսե, մի վհատիր այս խոսքերը, ոդեւ ինչ որ խոստացած եմ քեզի, քեզի հետ լալու, այդ խոստումս ես պիտի կատարեմ, եւ ադորամարան ահավասիկ օրեր պիտի կան գսե դերը, երբ ալ պիտի չսվի թե գենտանի է դերը, որ Իսրայելի որդիները Եգիպտոսի երկրեն հանեց, հաբա գենտանի է դերը, որ Իսրայելի որդիները հանեց հյուսիսային երկրեն, տեսեք երկրորդ արիթ պրկության, առաջին դեպքը, որ մեզի կներկայացնե, Եգիպտոսի ելքն էր, ինչպես որ Եգիպտոսեն դուրս եկան, երկրորդ բարակամը սակայն հյուսիսի երկրեն է դուրս ելելը, որ այս բարակային Բաբելոն այդ երկիրն է, որ Նաբուկոդոնոսորը իրեն քերի պիտի դաներ, եւ դեր ահավասիկ իրենց կուտա այդ հույսը, վստահությունը, հույսը, վստահությունը, հագարակ այս գոտորածներուն, հագարակ որ պիտի չթաղվին, այդպես պիտի լկված մնան գարձեք թիակները, գեր պիտի լան երկնքի թրջուններուն, երկրի կազաններուն, բայց տեսեք ամիջավես կա հաջորդի անոր ուրիշ երևույթը, որ օրեր պիտի կան, որ զիրենք պիտի ազատագրեմ, ոչ թե Եգիպտոսեն, այլ պիտի ազատագրեմ Հյուսիսի երկրեն, եւ այն բոլոր երկիրներեն, ուր զանոնք կշեր էի, քանզի զանոնք պիտի դարձնեմ իրենց երկիրը, որ իրենց հայրերուն տված էի, որ երկիր իրենց հայրերուն տված էր, խոստացված երկիրը, ըստ աշխարհակրական թիրքին, այդ խոստացած երկիրը կանանու երկիրն էր իմիջայրոց, բայց ասված ուրիշ երկիր մնե, որ պատրաստած էր, եւ ադիգայալ մենք կգարտանք Եբրայեցոս նամակի մեջ, այն երկիրը, որ գսե անսերակորձ երկիրն է, այն հայրենիքը, որ մարդկային ցերկո շինված հայրենիք մը չէ, եւ բոլորը գսե ցանկություն ունին այդ հայրենիքը երթալու եւ այնտեղ բնակություն հաստատելու, ահա ես շատ ցկնորսներ բերել պիտի դամ, որ զանոնք որսան, ուրգեուր ցկնորսներ, եւ նույն ցկնորսներն են, որ մենք կանտվին Քրիստոսի աշակերտներուն, այս անգամ որսալու ոչ թե ցուգեր, այլ որսալու մարդիկը, ինչպես Քրիստոս գիտեր աշակերտներուն, եւ ես ցեզ միդենեմ մարդու որսորդ եւ ոչ թե ցուգերու, անգե հետո շատ որսորդներ պիտի բերեմ դուրս, որ զանոնք ամեն լերան վրա են ու ամեն բլուրի վրա են ու ամեն վեմերու ծագերեն որսան, ոչ թե միայն ցկնորս որսորդ, այլ նաեւ որսորդ որսորդ, մարդիկը որսալու, որու համար սակայն Աստուծո համար, որովհետեւ իմ աչքերս անոնց բոլոր ճամփաներու վրա են, իմ երեսես ծածկված չեն, անոնց անօրենությունը իմ աչքերուս արջևեն բահված չէ, նախ անոնց անօրենությանը ու մեղքին գրտնաբադի քաղցում պիտի ենեմ, քանի որ իմ երկիրս բղձեցին եւ իրենց քարշություններուն ու բղձություններուն թիակներովը իմ ժառանգությունս լեցուցին, եւ արդահայտությունն է, որ ինչ ըրին, որ ասո այդ երկիրը, որ ծանոթ էր որպես սուրբ երկիր, այդ երկիրը բղձեցին, ոդեվ այդ երկիրը դրված էր Աստծո կողմէ, ասված իրենք հրավիրած էր, որպես այդ երկիրը բնակին, եւ այդ երկիրը հիմա կդառնա ուրիշ մեկ երկիր, այն երկիրը, ուր որ Աստծո ներկայությունը կա, եւ ինչպես որ գիտեսեք Քրիստոս, երբ որ կմտնե դաճար, այս դաճարը ինչ է, Աստծո բնակության վայր է, Աստծո տուն է, դուք ինչ ըրիք, այս դաճարը բղձեցիք, ինչով բղձեցիք, գուրկերով, հետանոսական բաշտամունքներով եւ այլ ուրիշ ասվածներու երկրպագություն ունելով, եւ հիմա Պողոս Արաքյալ գուկա եւ այդ դաճարը կնմանցնեն ինչ բանի, թուք եք կսե Աստծո դաճարը, ձեր մարմիններն են Աստծո դաճարը, հոնուր որ Աստծո ասվածությունը կբնակի, հոնուր որ հայրը որդին Սուրբ Հոգին կբնակի, եւ հիմա թուք այդ մարմիններով ինչ կնեք, այդ մարմինները երբ որ կբղձեք, այդ մարմինները երբ որ Աստծո դաճարը լալու համար դրամատրված են, աղոտքի համար դրամատրված են, մենք այդ մարմինները ինչ կնենք,
Սիրեներ այնպես չսենք, որ այս մարմինները մերն են։ Այս մարմինները մերը չեն։ Ոս արակել եք, այս մարմինները ձերը չեն։ Ինչ որ ունինք մերը չեն։ Քրիչը մերը չէ, դունը մերը չէ, մերը չեն։ Եթե մերն են, մեզ հետ պետք է տանինք, ուր որ գերտան։ Մերը չեն։ Առավել եւս այս մարմինները, մանավանդ երբ որ այս մարմիններն ալ կնված են փրկաքնով Քրիստոսի արյամբ, առավել եւս մերը չեն։ Եթե մերն են այս մարմինները, ինչու չեն կնարբահել մինչև վերջ։ Ինչու մարդիկ առնելով գթաղեն հողին մեջ, մերն են, բահեցեք ձերն են։ Անդրամապանական մոտեցում ունի մարդ արարած, առանց հաշի վնելու, առանց մտածելու, թե ինչ կսե։ Այս մարմինը իմս է, ինչպես քո մարմինը այս մարմինը կուտե։ Երբ որ ժամանակը կհասնի, կթարնաս թիակ, այդ մարմինդ կանցնեն հողին, շատեր այդ մարմինդ կայրեն, քո գդ այդ մարմինը, բահեիր այդ մարմինը, եթե քո գդ էր։ Բայց այդ մարմինը քո գդ չէ։ Բայց ինչպես խափազ է մեզ, իր խապուսի կարդահայտություններով, ասելու համար, թե այս մարմինը իմս է։ Եվ ոս արակել ինչ կսե, ով է այն անձը, որ չի սիրել իր մարմինը։ Սիրեք ու մարմինը, եթե քո գդ է սիրել, հոգ տար այդ մարմինը, որտև այդ մարմինը տաճար է սու հոգի։ Եվ հետո, ով դեր իմ զորությունս, իմ փերթս, ու իմ ապաստանարանս նեղության օրը, երկրի ծայրերեն ազգերը պիտի քան, ու պիտի ասեն, իրացնե մեր հայրերը սդություն, ունայնություն ու անօգուտ բաներ ժառանգեցին, միթե մարդ իրեն ասվածներ կրնա շինել, ու անոնք ասվածներ չեն, ու անոր համար, ահա ես անոնց այս անգամ պիտի կիցնեմ, իմ ձերքս ու իմ զորությունս պիտի կիցնեմ անոնց, եւ պիտի գիտնան, թե իմ անունս Եհովա է։ Եվ Երեմիան այստեղ ուկա խոստովանելու, թավանելու, որ իմ օգնությունս, իմ վեմս, իմ ապաստանարանս թունես։ Եվ ազգեր պիտի կան, եւ այստեղ իմ միջալոց ճիշտ այդ մարգարեությունն է քալիք օրերում, Քրիստոսով պատահելիք այդ օրերում, ազգեր պիտի կան, ոչ միայն հրեա ժողովուրդը, ազգեր, որոնք պիտի կան եւ պիտի թավանին, եւ պիտի ասեն, պիտի խոստովանին, ասելով, որ մեր հայրերը ունայնության ետևեկացին։ Այսինքն այն արձանները, որ գերդրվակեին, բաշտամուն կնեին, գսե գամ մարդմը, որ իրեն համար ասվածներ շինե։ Թունք ու ծերկերովդ գսե ասվածներ շիներես, եվ անոր երգրպակություն գնես։ Ասվածները, որոնք ոչ կխոսին, ոչ կլսեն, բայց ասվածներ դարձած են։ Շատերական կխոսին, կլսեն մարդ ասվածները, որ կփորձեն նաև իրենց իրենք բարդացնել մարդկության։ Եվ մեզի համար կթարնան գուրքեր, եւ մեզի համար կթարնան պաշտամունքի առարգաներ։ Գան այսօր այդ վիճակները, գան այսօր մարդիկ, որոնք իրենք կբարդատրեն որպես գուրքեր պաշտելու համար, գան, շատ գան։ Այսօր գան մեր շուրջը, մեր ամիջական կողքին, տան մեջ, մեր ամենօրյա կյանքի մեջ երևույթներ, որոնք գուրքեր են, եւ մենք զանոն կօգտագործենք իբրև պաշտամունքի առարգաներ։ Շատ կան։ Բայց չենք անդրադառնալ, որ այդպիսին են։ Որը բոս արակյալը գսե, ինչ բանի որ ծառայություն ունեք, անոր ծառան կթարնաք, զգուշ եղեք։ Ով որու համար եղավ գսե Քրիստոս, ով որու համար եղավ, սեղանը մարդուն համար կամ մարդը սեղանին համար, բջջային հերացայինը մարդուն համար կամ մարդը բջջային հերացայինին համար, համակարգիչը այսօրվան տեխնոլոգիի մարդուն համար կամ մարդը այս երևույթին համար։ Եթե տեսեք վիճակները ինչպես են, որու մեջ բոլորս անխդիր, բոլորս անխդիր, քիչ մը շատ, քիչ մը քիչ, քիչ մը վեր, քիչ մը վար, բայց հանդերձ կտեսնենք, որ առանց այդ երևույթին չեք կնար շնչել, կարծեք բառը։ Եվ ավսիկ հատվածը ուկա մեզի ինչը սեղում։ Երեմիայի այս քրությունը, քիրքը, պատկամը, որ անցյալին տված էր Տերը, արդյոք կգրնանք մենք գալ Երեմիայի նման ասել,
Թունես իմ զորությունս։ Թունես իմ աբաստանարանս, իմ նեղությանս օրերու մեջ։ Եվ թունես Եհովան, այսինքն ան որ էր, որ է եւ որ միշտ է հավիտենականը։ Այդ մյուս բոլորը գան ու վաղը գավարդին։ Վաղը գտին, գպճանան գերթան։ Բայց ինքն է, որ մնայունն է։ Եվ մենք փոխանակ գարչելու մնայունին, գգարչին քնայունին, գարչազենք անոր, որ ժամանակավորն է, եւ դիրոջ այդ այսպես ասենք, բարձ բացատրությամբ, դիրոջ նեղությունը ասենք, գիտեք ինչն է, երբ որ գտեսնե, որ մարդկությունը ունայնության յետևե գվազե, երբ որ գտեսնե, որ մարդկությունը ինչ բանի վրա վստահություն է դրած, եւ կխղճա մարդոց համար։ Եվ անոր համար է, որ չուզեր, այո, եթե պետք քիչ մխիստ է ոչը դիրոջ, գարձր է, իբանջել հարգին, հարված է պետք, որպեսի գսե քոնե արթնաս, քու թմբիրետ, քու այդ թմրած վիճակետ, որպեսի ենթակա չլաս այն մեծ կոտորածին, Բաբելոնի կոտորածին միջալոց բամը չէ, սեմցեսի։ Վաղցե կսե անգե, որ ոչ թե միայն մարմինը կսպաննե, այլ հոգին քեհենի արժանի կթարցնե։ Անգե վաղցեք, մի վաղտակ Նաբուկոդոնոսոր սորտակավորեն, որ միայն մարմինը պիտի սպաննե։ Ինչու չվախտան, որտեղ մենք ունենք վստահությունը, որ մեր մարմինն էլ նա եթե մեռնի ին Քրիստոսի բացատրությամբ, թե էլ մեռնիս պիտի ապրիս, որտեղ հարություն պիտի առնես, բայց վայ այն բանին, երբ որ մեր հոգիները կմեռնին, երբ որ մեր հոգիները կմեռնին, ով է հարություն տվող այդ հոգիներուն։ Եվ այն ամենը, որ հայտնիությունը ողանուն քիրքը գուկա եւ գավեցնե եւ ինչ կսե, ահա վասիկ այս է ինչը, երկրորդ մահ գոչվածը։ Առաջին մահը ոչինչ, ֆիզիկապես կքնանան, մինչեւ որ հասնի բահը, աստարարե հրեշտակապետը փողը հնչե, ոտքի գելեն կարթնան, որպեսզի դերը թիմավորեն։ Բայց երկրորդ մահը, հավիդեն ամես Աստուծո մեհերու, հավիդեն ամես լույսեն հերու, խավարի մեջ ագրաներու գրջտու։ Եվ ադոր համար Երեմիայի այս պատկամը գուկա եւ գսեմ մեզի, կթավանինք, կխոստովանինք, գնդունինք, որ թունես Եհովան, թունես ճշմարիտ Աստվածը, որ գաս, գա իր գաս ու պիտի լաս հավիդեն ամես։ Եվ մեզ թուն առաջնորդ է այնպես մը, որ թու մեզ դուրս բերես ոչ թե Եգիպտոսից տրգուտեն, թու մեզ դուրս բերես ոչ թե Բաբելոնից տրգուտեն, այլ թու մեզ դուրս բերես մեղքից տրգուտեն, թու որ մեզ դուրս բերիր քու Քրիստոսի միածնիդ խաչելությամբ անոր արյան հեղումով, եթե թու մեզ զորացուր այնպես մը, որ մենք կարենանք այս բարի պատերազմը պատերազմել, որպես ունենանք նաև այդ վստահությունը քո խոստումիդ համաձայն, որ ես քեզի հետ պիտի պատերազմեմ, ես քեզի հետ եմ։ Որտև Երեմիան գիտե ինչ օրեր կսպասվին նաև իրեն համար, եւ դեր ինքը գիտե ինչ օրեր կսպասվին Երեմիային համար, եւ անոր համար է, որ նկարի առած Երեմիան որպես մարդ առած, հանգարճ չլատի այդ երևույթները զինքը հուսահատեցնեն, գուկա եւ կվստահեցնեն, ես քեզի հետ եմ։ Ինչպես նույն խոստումը տվա Քրիստոս իր աշակերտներուն նախքան իր համբարձումը, ահա վասիկ ես քեզի հետ եմ, մինչև աշխարհի վախճանը, քեզի հետ եմ։ Որովհետև իր անունը ինչ է, Էմանուել, որ կնշանակե Աստված մեզի հետ, Աստված մեզի հետ է, եթե գսե Պողոս Արաքյան, ով գրնա մեզի հակառակ կենա, ով, Նաբուկոդոնոսորը, ոչ, եւ անոր համար չէր, որ այդ երեք երդասարդները եկան եւ ասին, որ ոչ, մենք երկրպագություն չենք ներ, անոր համար չէ, որ Թանիելը ասաց, զիսնել է առուսներու կուքը, գսեմ ոչ, եվ այսօր մենք կգրնանք ոչ ասել շատ Նաբուկոդոնոսորներու, որոնք ամեն օր գուկան մեր առօրյա կյանքի մեջ ներգայություն կդառնան, եւ իրենք զիրենք կբարդացրեն ասելու համար, արցան եմ կանգնեցուցած
երկրպագություն գիտնես այդ արձանին։ Կսեն ոչ, մենք ու կանգնեցուցած արձանից երկրպագություն չենք ուներ, ոդև Աստված մեզի հետ է, ոդև մենք միայն կճանչնանք ճշմարիտ Աստվածը, կու այս կանգնեցուցած արձաններդ ինչ են, կամ բղից են, կամ արձատ են, կամ մեդաղ են, կամ այս են, կամ այդ են, կամ փայտ են, կամ ինչ որ են, ոչ կտեսնեն, ոչ կլսեն, ոչ կխոսին, ոչ կգալեն, ոչ կշարժին։ Եվ այս պատկամը այսօր կա նաև լսելի դարձնելու համար մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ անորամար մեր աղոթքը կգլա, մեր աղոթքը կգլա, ինչպես որ Քրիստոս ինքը սորվեցուց, եւ ասա, աղոթեցեք, աղոթեցեք, որպեսզի ձեր փախուստը ծմերը չլա, աղոթեցեք, որ այդ օրերուն վայ է եկած ըստ ընդ գիներուն եւ հղիներուն, աղոթեցեք, որ այս օրերը շուտ լմնան, մենք աղոթենք, հավատանք աղոթքի զորության, հավատանք Աստծո ներկայության, եւ առավել եւս մտածենք մեր հոգիներու փրկության, որտեւ իրենց բոլոր նամակներու մեջ առաքյալներ գիշեցնեն, գալի օրերը չարեն, գալի օրերը չարեն։ Եվ այս ասելով, սիրելներ, մեզ պետք է որ քո դեպը ընտե, եւ ոչ թե հուսահատեցնի ընտակարակը, եթե կհուսահատին, կնշագա Աստծո հոգին չկա մեր մեջ, բայց երբ որ կլսենք այս պատկանները, առավել եւս քո դեպը ընտրինք, առավել եւս այսպես ասած գթոդած ձունգերը հաստատուն կդառնան մեր վրա առած Աստծո սպառազինությունը, շարունակելու համար մեր բարի պատերազմը, իր ավարտին հասցնելու, հավատ կբահելով, ընտած կավարտելով եւ արդարության բսակին արժանանալու համար։ Աղոթենք։ Բահաբան ամենայնի Քրիստոս, աջ կողմ բանի ինձի դրամեր, իդեվե եւ իքիշերի, ինստիլի տան, իկնալի ճանապար, ինչել եւ իհարներ, զմիր տեղ սասանեցած, եվ ողորմ եակ կորորածոց, եմ մեզ ասմասելացիս, ամեն։